Դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանուշ Պապյանն եմ, բարև ձեզ։ Միասին կամփոփենք կարևոր իրադարձությունները։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում ՄԱԿ գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանի շրջանակում հանդիպում է ունեցել նաև Հունաստանի վարչապետ Միցոտակիսի հետ։ Հանդիպման մասին կառավարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ քննարկվել են միջազգային օրակարգին նաև Հայաստան-Ադրբեջան գործընթացին վերաբերող հարցեր, որի ընթացքում Փաշինյանը ընդգծել է. Հայաստանը կամք ունի խաղաղության պայմանագիր ստորագրելու և տարածաշրջանում խաղաղություն հաստատելու։ Քննարկվել են հայ-հունական և Հայաստան-Եվրամիություն հարաբերության առնչվող հարցեր։ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում հանդիպել է նաև Կիպրոսի նախագահի հետ։ Հանդիպման բովանդակության պաշտոնական հաղորդագրությունը գրեթե նույնն էր։ Փաստորեն Կիպրոսի նախագահի և Հունաստանի վարչապետի հետ Հայաստանի վարչապետի հանդիպումներում չի շփշապվում Հայաստան-Հունաստան Կիպրոս երաչափ գործակցության հարցը։ Համենայն դեպս կառավարության տարածած պաշտոնական հաղորդագրություններում դա բացակայում է։ Իհարկե, հարկ է նկատել, որ եռակողմ գործակցության շրջանակում այդուհանդերձ իրականացվում են որոշակի միջոցառումներ, մասնավորապես եղել են պաշտպանական ոլորտում ուսումնավարժական ծրագրեր, սակայն եռակողմ այդ գործակցության ձևաչափի քաղաքական հեռանկարը կարծես թե արգելակված է, բայց գուցե օրակարգից հանված։ Իսկ օրակարգում այն հայտնվել էր 19 թվականի մարտին Հայաստանի նախաձեռնությամբ, երբ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը մեկնել էր Կիպրոս և հայտարարել եռակողմ նախաձեռնության մեկնարկի մասին։ Հետո հայտարարվեց, որ 20 թվականի հունվարին Հայաստանում սպասվում է եռակողմ ձևաչափի առաջին գագաթնաժողովը։ 20 թվականը, իհարկե, համաշխարհային առումով դարձավ շրջադարձային տարի, փոխելով շատ պլաններ և այն, որ դա կարող էր ազդել նաև Հայաստան-Հունաստան-Կիպրոս եռակողմի հետ կապված ծրագրերի վրա, ընկալելի է։ Հետո իհարկե եղավ 44-օրյա պատերազմը ու իրավիճակի հիմնահատակ փոփոխություն տեղի ունեցավ։ Անցել է 4 տարի, ձևավորվել են նոր իրողություններ, նոր գործընթացներ, բայց արդյոք դրանք չեղարկել են 19-ի նախաձեռնությունը, պարզապես չի հայտարարվում այդ մասին, կամ օրակարգում այն քշել են շատ հեռու մի անկյուն։ Եվ արդյոք այստեղ բուն խնդիրն այն է, որ Հայաստանի այդ նախաձեռնությունը, որ եղավ 19-ին, ուներ ըստ էության մեկ հիմնական նպատակ – զսպել Թուրքիայի աջող հավակնությունները։ Իսկ հիմա, երբ Հայաստանի վարչապետն անգամ լայն ժպիտով լուսանկարվում է Թուրքիայի նախագահի հեղինակած գիրքը ձեռքին, Հայաստան-Հունաստան-Կիպրոս եռակողմ ձևաչափը Հայաստանի համար ոչ միայն չունի արդիականություն, այլ կարող է դիտվել անգամ Թուրքիայի մոտ դժգոհություն առաջացնող հանգամանք։ Միևնույն ժամանակ հարկ է հիշել ամիսներ առաջ Հունաստանի պաշտպանության նախարարի այցը Հայաստան, որտեղ նա լրագրողների հետ զրույցում հնարավոր էր համարել Հունաստան-Ֆրանսիա-Հայաստան-Հնդկաստան քառակողմ պաշտպանական գործակցությունը։ Իհարկե, եթե գնահատենք իրավիճակը նույն տրամաբանությամբ, ապա այդ քառակողմն էլ դուր չի գա Թուրքիային։ Այստեղ հարցն այն է, որ Հայաստանի դիվանագիտական նախաձեռնությունները չեն կարող ենթակա լինել Թուրքիայի բարեհաճությանը, քանի որ դա փաստացի կնշանակի, որ Հայաստանն է Թուրքիային ենթակա։ Միևնույն ժամանակ Հայաստան-Հունաստան-Կիպրոս ձևաչափը պետք է իմաստավորել ոչ թե այսպես ասած հակաթուրքականությամբ, այլ ներկայումս անգամ վերաիմաստավորել, եթե 19-ի նույնիսկ գլխավոր իմաստը դիտվել է Թուրքիային զսպելը։ Ընդ որում եռակողմ ձևաչափը կամ նույնիսկ հնարավոր ավելի լայն ձևաչափերը պետք է իմաստավորել համաշխարհային գլոբալ վերափոխումների համատեքստում։ Հետևաբար դիտարկել այդպիսի ձևաչափերը ոչ թե քաղաքական կղզիներ, այլ հակառակ աշխարհաքաղաքական պազլի դետալներ, որոնք թե իրենք ավելի ամբողջական լինելու համար կպահանջեն մեծ պատկերի հիմք, թե կունենան մեծ պատկերները ամբողջացնելու ընդգրկում համապարփակ ներուժ։ Հատկապես ինչ կոնֆիգուրացիայով պատկերների մասին կարող է լինել խոսք, դա արդեն հենց մշակումների գլխավոր անհրաժեշտությունն է, հաշվի առնելով ժամանակակից միջազգային հարաբերությունների առանձնահատկությունները։ Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ Հունաստանում Հայաստան հասարակական մշակութային կենտրոնի համահիմնադիր Մինաս Տեր Հովանիսյանի հետ։ Պարոն Հովանիսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Նախև առաջ անդրադառնանք այս կարևոր հանդիպումների Նյու Յորքում և Կիպրոսի և Փաստորեն Հունաստանի վարչապետ Միցոտակիսի հետ հանդիպեց Նիկոլ Փաշինյանը։ Ընդհանրապես ինչպես եք գնահատում երկկողմ հանդիպումները, վերջին շրջանում փոխադարձ այցեր են տեղի ունենում պարոն Տերմինասյան, արդյոք պարոն Տերհովանեսյան, արդյոք մենք օգտագործում ենք Հայաստան-Հունաստան համագործակցության ողջ պոտենցիալը, թե դուք նկատում եք բացեր, համեցեք։
Ինչպես որ տեղյակ եք, վերջին մեկ տարվա ընթացքին մեծ թվով այցելություններ են տեղի ունեցել և հանդիպումներ են տեղի ունեցել, երեք հանդիպում է տեղի ունեցել 9-ամսվա ընթացքին վարչապետի մակարդակով մեկը Հունաստանում, պաշտպանության նախարարն է Հայաստանի այցելել Հունաստան, Անվտանգության խորհրդի քարտուղարը այցելել, արտգործնախարարի մակարդակով է այցելություն կատարվել, և այս բավական երկկողմ հարաբերությունները բավական կարելի է ակտիվ որակել։ Ընդհանրապես համագործակցությունների ոլորտը շատ մեծ է, ինչ որ մասը բացահայտ է, ինչ որ մասը ինչքանով որ հայտարարվում է։ Այդ ոլորտները մեկ մասը, որ դիվանագիտական է, միջազգային հարթակին է վերաբերում, եվրոպական մեխանիզմներին է վերաբերում, որ Ֆրանսիայի և Կիպրոսի, ոչ միայն Հունաստանի, այսինքն աջակցությամբ Հայաստանը, այդ թվում նաև Եվրոխորհրդում իր դերակատարությունը, իրենց դերակատարությունը վերցնում, դուրեր է բացվում Հայաստանի առջև, իսկ երկկողմ հարաբերությունների ծիրի մեջ վարժություններ տեղի ունենում է Հունաստանի ազգային, Հունաստանի ռազմական ակադեմիան բաց է մեր ռազմական ուսանողների համար, և դա շատ կարևոր է մեզ համար։ Այսինքն ռազմական ոլորտում համագործակցության մեծ պոտենցիալ ներուժ կա, պարոն Տեր-Հովհաննիսյան։ Եղել է անցյալում, և այսօր հերանակարը կա, որ այդ թափը շատ ավելի ուժգին դառնա, բացի այդ ոստիկանական և փրկարարական համագործակցություններ փոխադարձ փորձի փոխանակում է տեղի ունենում, և դա նույնպես մեզ համար կարևոր է։ Սա մոտավորապես ինչ-որ վերաբերում է ռազմական ոլորտի հետ առնչված, այս համագործակցություններ միայն այս ոլորտներում չէ, ընդգրկում է նաև կրթական ոլորտը, հայ ուսանողներ հայկան բուհերից փոխադարձ համալսարանության մասնակցում են Հունաստանի համալսարաններում, սովորում են, ակադեմիական մակարդակի վրա համագործակցություն է տեղի ունենում, արդեն մեկ շփում կազմակերպել էր Հայաստանի Հանրապետության դեսպանության նախաձեռնության բավական բարձր մակարդակի, Կոմոտինի համալսարանում նույնպես հայկան լեզվի դասավանդման համացայնություն է կնքվել, ուրեմն սայլ այդ արումով ես տեսնեմ, որ որում է լուրջ բան տեղ թողած չլինեմ, և իհարկե բացի այս հունական կողմը Արցախի փախստականների հարցով իր կեսվածքը ճշտել է, և դա էլ բաց այդ հայտարարվել է այդ կապակցությամբ, դա էլ շատ կարևոր է մեզ համար։ Բազմակողմանի են, այսինքն համագործակցությունների ոլորտը, և կայուն է հարաբերությունները, հայ-հունական հարաբերությունները գիտեք արդեն ավանդական է եղել է, բայց մեծ փոփոխություններ եղել է վերջին երկու տարիների ընթացքում, երբ որ այսպես ասենք Հայաստանն Հունաստան, ավելի ճիշտ Հունաստան Հայաստան բարեկամական խումբը, որ 5-6 անդամն էր Հունաստանի ազգային ժողովում, խորհրդարանում, հիմա ամենամեծ խմբավորումներից մեկն է, թիվով 23-ը, ընդամենը զիջում է մեր 3-4 երկրների, և դա մեծ նշանակություն է մեզ համար, շատ լավ դեսպան նշանակվել է Հայաստանի Հանրապետության կողմից Հունաստանում, փորձառ դիվանագետ, հմուտ, աշխույժ, և համայնքի հետ շատ լավ գործում է, մենք շատ լավ հարաբերություններ ունենք Վարո Մկրտչյանի հետ, Տիգրան Մկրտչյանի հետ, իրենք իհարկե բնականաբար դեսպանությունը միջպետական հարաբերություններով է հիմնականում զբաղված, բայց համայնքներից դերակատարություն ունի, և կա ոլորտներ, որ տեղ ունեն ընդարձակվելու այդ համագործակցությունները, որոնց մասին կարելի է խոսել։
Տեսեք, պարոն Տերովանիսյան, մենք հաղորդագրություններից տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել նաև Կիպրոսի նախագահի հետ, դարձյալ ՄԱԿ-ում Գլխավոր Ասամբլեայի 79-րդ ընտանշրջանի շրջանակներում, բայց այդ հաղորդագրություններում որևէ տեղ մենք չենք տեսնում հիշատակում, օրինակ Հայաստան, Հունաստան, Կիպրոս երաչափ գործակցության մասին։ Ինչու, ինչ է ձեզ հայտնի այս առումով։ Երաչափ գործակցության մասին գիտեք, որ համաձայնություն կնքվել է մեր Հայաստանի Սփյուռքի հանձնակատարի և Կիպրոսի և Հունաստանի փոխարտգործ նախարարների Սփյուռքի հարցերով զբաղող նրանց միջև։ Այլ ոլորտների մասին, եթե զուսպ է հայտարարությունները, ինչ-որ չափով հասկանալի է, բայց իմ ունեցած տեղեկություններով որոշակի ոլորտների հարաբերությունները բավական կայուն է անցյալից եկած։ Տեսեք, 19 թվին, այո, Զորաբնացականյանն էր Կիպրոսում հայտարարում, որ Հայաստանի նախաձեռնությամբ տեսանք, որ երրակողմ նախաձեռնության մեկնարկ կտրվեց, հայտարարվեց այդ մասին, բայց հետո 20 թվականից սկսած մենք տեսանք, թե ինչպիսի այսպես զարգացումներ եղան, COVID-ներ, համավարակներ, հետո փաստորեն 44-րդ պատերազմն էր, եւ այդպես երրակողմի հետ կապված ծրագրերի մասով ընկալելի չէ, թե հիմա ինչ է տեղի ունենում։ Դաս մեկ մասը կարելի է որ վերագրել Հայաստանի իրավիճակին, որ քայլ առ քայլ ավելի հստակ պահանջներով է հանդես գալիս, ավելի հստականում է հարցերը, մյուս կողմից կարելի է հունական կողմի դանդաղ գործության վերագրել, այդտեղ այլևայլ գործոններ էլ դերակատարեն, գազապետրոլային հարցեր էլ գոյություն ունեն, որ որոշակի շրջանակներ Հունաստանում խորացել են այդ հարցում և դա չի ընդարձակվում ողջ կառավարության վրա, բայց մենք չենք կարող նկատի չառնել նաև այդ երևույթը։ Պարոն Տերովանիսյան, մենք տեսնում ենք նաև Հայաստան էր ժամանել Հունաստանի պաշտպանության նախարարը, լրագրողների հետ զրույցում նա հնարավոր էր համարել Հունաստան, Ֆրանսիա, Հայաստան, Հնդկաստան քառակողմ պաշտպանության գործակցությունը, այս փուլում դա առհասարակ որքանով է իրատեսական, որքանով է հնարավոր։ Ես կարծում եմ, նկատի առնելով, որ Հունաստանի ռազմական գործակցություն Ամերիկայի և Ֆրանսիայի հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հետ բավական ընդարձակ է, այս վերջին, այսպես ասենք, քիչ թե շատ 7-8 տարիների ընթացքին, կապված տարածաշրջանային վերիվարյուրումների, Էրդողանի վարած քաղաքականության հետ, այդ հայտարարությունը չեմ հավատում, որ պատահական էր, որովհետև Ֆրանսիա-Հնդկաստան հարաբերություններն էլ որոշակի բովանդակություն ունի, և երևի թե Հայաստանի համագործակցությունն էլ ռազմական տեխնոլոգիական առումով Հնդկաստանի հետ դարձյալ պատահական չի, թե ինչ ընթացքում է չի, ես բնականաբար տեղյակ չեմ կարող լինել, բայց ես կարծում եմ, որ ռազմական ոլորտը այն ոլորտներից մեկն է, որ Հայաստանի անվտանգության համար առաջնահերթ տեղ է գրավում, և հայկական կողմը վստահ եմ, որ հետևական լինելու, ինչպես որ մենք տեսնում ենք այս երի հետ կապված, այս վերջին հայտն էր, որ Կիպրոսից տեղի ունեցավ վերջին օրերին Հայաստանում։ Նաև տեսակետ է վերլուծական համայնքի կողմից հնչում, որ Հայաստան, Հունաստան, Կիպրոս երրակողմ ձևաչափը Հայաստանի համար չունի այնպիսի արդիականություն, որ ուներ օրինակ 4 տարի առաջ, այն կարող է դիտվել անգամ Թուրքիայի մոտ դժգոհություն առաջացնող հանգամանք, հաշվի առնելով հայ-թուրքական հարաբերությունները, որոշակի խորացումը, մենք տեսանք նույնիսկ Էրդողան, Փաշինյան հանդիպումը, այսպես միմյանց գրքերի նվիրման արարողություն, այս առումով հնարավոր է, որ Հայաստանի համար այն այլևս չունի նախկին արդիականությունը, դրա համար որոշակի պասիվություն է նկատվում։ Դա մեկ տեսակետ է, որ ինչպես ասում են, գոյություն ունելու իրավունք ունի, բայց ես չեմ հավատում, որ անվտանգային հարցը և տնտեսական հարցը, որ Հայաստանի համար առաջնային խնդիր է, և մենք գիտենք, որ Թուրքիայի հետ հարցերը այսպես ու այնպես դանդաղ են ընթանալու, միանգամայն փոփոխություններ չեն ունենալու, բազմաթիվ պատճառներով, առանց որ մանրամասնության մեջ մտնենք, շատ բնական է, որ Հայաստանը, ինչպես որ նախկինից սկսել է, այս բազմավեկտոր քաղաքականությունը վարի, բայց Հայաստանի քաղաքականությունը չի էլ սահմանափակվում այդտեղ, մենք տեսնում ենք, որ լուրջ
եւ շատ շրջահայաց եւ շատ իր քաղաքականությունը բարվում Իրանի հետ։ Միևնույն ժամանակ որ համագործակցությունները գլոբալ արևմուտքի հետ է տեղի ունենում, բայց նաեւ Հնդկաստանի հետ, ինչպես որ մենք ականատես ենք, եւ այդ փոփոխությունները այդ աշխատանքների շնորհիվ այս վերջերս ականատես ենք նաեւ Իրանի կողմից, որ մեզ համար, մեր անվտանգության համար, Սյունիքի անվտանգության համար շատ առաջնային դեր է կատարում եւ վերջին փոփոխություններում էլ որ տեղի ունեցել Իրանում դա ավելի շեշտակի է դառնում։ Ես չեմ կարծում, իմ անձնական տեսակետից այն է, որ չեմ հավատում, որ դուրերը որևէ ոլորտի վրա փակված է, կարող են ես այն համոզման չեմ, որ դիվանագետները կամ պետական գործիչները համայնքային կերտիկով են զբաղված, ինչ որ ասում են, այնտեղ կա նաև ջենտլմեն հարաբերությունների բաժին, ինչպես որ Հայաստան օրինակ այն ժամանակին հապկում էր, իր մոտեցումները կոնկրետ էր, այսինքն ինչ որ վերաբերում էր ռազմապորձերին, ինչ որ վերաբերում էր նույնիսկ Ղազախստանի, որ բավական ծայրահեղ քայլ էր Հայաստանի կողմից, քանի որ Ղազախստանի հարցը բոլորովին ներքին էր եւ արտաքին հարցակման չէր ենթարկվել, բայց քանի որ համարժեք մոտեցում տեղի չունեցավ, քաղաքականությունները փոխվում են բոլորովին, որտեւ չի կարելի ասել մի բան եւ բոլորովին այլ բան կատարել, դու մեկ անգամ այդ գործը կանես, դա չի շարունակվի։ Ես կարծում եմ շատ նորմալ է այս հարցերը, Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը հատկապես որոշ երկրների հետ փորձում է խորացնել, ես հավատացած եմ, որ կխորացնեն այդ հարաբերությունները, եւ սա նորմալ երևույթ է, այսինքն երկկողմ հարաբերությունների մեջ։ Պարոն Տեր-Հովանեսյան, անցնող շաբաթ Հայաստանում ընթանում էր Հայաստան Սփյուռք համաշխարհային երկրորդ հայկական այսպես գագաթնաժողովը, և դուք այս համաժողովի շրջանակում լսեցիք նաև Նիկոլ Փաշինյանի ելույթը, որտեղ նա խոսում էր այսպես հավասարակշռված արտաքին քաղաքականության վերաբերյալ տարբեր օրինակներ էր բերում, տարբեր գնահատականներ էր հնչեցնում։ Ինձ հետաքրքիր է, օրինակ, դուք ընդհանուր առմամբ այդ ելույթի դրույթների հետ համաձայն եք, թե ոչ, Հայաստանը արդյոք բալանսավորված քաղաքականություն վարում է ինչպես, այսպես սառեցնելով հարաբերությունները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ, բայց այդպես էլ դուրս չփակելով եւ դուրս չգալով, այստեղ դուք խնդիր չեք տեսնում։ Գագաթնաժողովը որտեղ ունեցավ, անշուշտ նախ երկու բառ այդ մասին ասեմ, սա երկրորդ գագաթնաժողովն է որտեղ ունենում, սա շատ մեծ առիթ է, որ Հայաստան Սփյուռք չփումները կայանա, եւ դա շատ կարեւոր է մեզ համար, մանավանդ որ քայլ առ քայլ այդ նախքին այսպես ասած պայմանական բալադական վիճակից դուրս է գալիս, եւ ավելացնեմ, որ դա մեծ խանդավառություն է առաջացնում, բոլորովին շատ կողմեր, որ հանդեսվել էին նախապես, բայց հիմա առիթ են ունենում այնտեղ հանդես գալ։ Ձեր որոշակի հարցման կապակցությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը, դա չի ընդարձակվում ողջ հայերի վրա, ինչպես որ նախապես էլ չէր ընդարձակվում Արցախի հայության վրա, թեև այս բոլորը կապված են իրար, այսինքն ինչքան որ այդպես ասենք, բայց առնչվում են իրար, այսօր Երևանում ամենափոքր բանը պատահում է Փարիզում կամ Աթենքում կամ Մոսկվայում կամ Երևանում, անմիջապես մարդիկ զգում են իրենց վրա եւ հարցականներ է ստեղծում իրենց համար եւ այլն։ Այդտեղ շատ տարբեր բաներ շշափվեց, դերևս մի քիչ ասուլիսի ձև ուներ այդ հարցերը, ինչ են հնչում, այո, այդ բաներ, չգիտեմ ֆորմատը այդպես որոշված էր, եւ չգիտեմ որ հարցի մասին է ձեր ակնարկը կամ որ պատասխանը բալասավորված արտաքին քաղաքականության եւ նաեւ ՀԱՊԿ-ի հետ կապված նրանահատականները, ՀԱՊԿ-ի հետ կապված հարցերի մասին բազմաթիվ անգամներ պետական վարչական պաշտոնները, այդ թվում անվտանգության խորհրդի, վարչապետի մակարդակով եւ այլ մակարդակով խոսվել է, եթե խոսքը նրա մասին է, որ ամբողջովին հարաբերությունները սարեցնելուց հետո դուրս գալ եւ այլն, դա բավական նոր հարցեր է,
որի մասին իմ անձնական տեսակետը ինչ էլ որ լինի, շատ դերակատար չի, բայց մենք մեր քայլերը պետք է առնենք մեր ուշականության հիմքի վրա։ Վերջին հաշվով, մանավանդ այսօր, որ ես հարիքից ծոր տվելով իմ խոնարհումս եմ հայտնում մեր զինվորի, հերոսացին մեր ժողովրդի, այդ հերոսական մարտնչման համար, հարցը որ մեկ ճակատամարտ ենք կորցնում, բայց թե մենք խաղաղության ենք ձգտում, բայց դա չի նշանակում, որ պատերազմելու, ինքնապաշտպանվելու պատրաստական չենք, եւ հայ զինվորը եւ հայկական բանակը իր տեղն է ունենում։ Բալանսավորված քաղաքականությունը կամ այդ այսպես ասենք զգուշավոր քաղաքականությունը ամեն օրվա հարց է, այսինքն մենք տարբեր հայտարարություններ լսում ենք վարշապետի եւ այլ մակարդակներից, որ երբեմն ավելի ծանր են համապատասխան հապկի մոտեցումներին, որոշ ժամանակ ավելի մեղմ է, դա շատ բաներից կախված է, որի վերլուծությունը այսպես բաց արտակում էլ հնարավոր էլ չէ, սակապած է տարածաշրջանային միջազգային իրավիճակներից։ Բայց հայտարարվել է, չէ՞, վարչապետի մակարդակով, որ այդ կառույցում առնվազն երկու երկիր մասնակցել են 48 ժամ։ Շատ ճիշտ է, դա էլ հայտարարվել է, հայտարարվել է նաև, որ Հայաստանի իր պարտականությունները կատարվել է այդ գազմագերության մեջ, նաև հայտարարվել է, որ ՀԱՊԿ-ը հիմա էլ առիթունի սրբագրի իր կեսվածները, մենք ի նկատի կառնենք այդ հարցը և այլն։ Եվ եթե ընթացքը այդպես լինի, ինչպես որ դարձյալ նշվել է, անվերադարձ կլինի Հայաստանի, այսինքն համանականությունը գրեթե զրոյի կիշնի վերադարձը, որ ինչ որ չափով էլ այդպես է, որտեղ ՀԱՊԿ-ը առանց վերլուծելու, այսինքն այդ կառույցը, շատ էլ հայտնի չի գոյություն ունի, թե չունի։ Եվ ուստի մեր հարաբերությունները, օրինակ Եվրամիության հետ, էլ ավելի խորացնելու, էլ ավելի շատ պայմանագրեր կնքելու առումով լրջագույն խոչընդոտ չէ հենց այդ սառեցված հարաբերությունը ընդհանրապես այդ կառույցում։ Ինչ ենք անում մենք այդ կառույցում, մանավանդ որ դուք ինքներդ է նշում եք այդ կառույցը հարցը ընդհանրապես գոյություն ունի, թե չէ։ Ճիշտ է, ինչպես գիտեք, ՀԱՊԿ-ը վերջին հաշվով հիմնականում Ռուսաստանի դաշնությունն է, իսկ ինչ վերաբերում է արևմուտքին, ես փորձագետներից եմ լսում, ես որտեղ այդ շփումների մեջ չեմ, որ իրենք էլ մեկ-մեկ խորհուրդ են տալիս, որ դուք շատ շտապողական մի եղեք, կիրակին շապատից կամ շապատ ուրպատից ավելի ծով շուտ չգա, և ըստ էության դա մեզ խոշնդոտ չի հանդեսանում, գոնե դանդաղկոտ Եվրոպայից, գոնե այսօր, բայց ուղղությունը շատ պարզ է, դանդաղում է եվրոպան աջակցության, դանդաղկոտությունը մեխանիզմի հարց է, գիտեք, նույնիսկ Ամերիկայում դանդաղկոտություն է լինում, սա ժողովրդավարական համակարգի մեկ բանն է, այլ տեղեր որ ինստիտուտը չի աշխատում, վարկանաբար որոշում են առնում լավ կամ վատ և առաջ է մղում հարցերը։ Ես կարծում եմ, այսինքն, եթե կարելի է դա կոչել զգուշավորություն և այլ բաներ, ընդհանրապես քաղաքական պատասխանատվության թելադրանք լինում, բայց դրա կողքին ես շատ կողմ եմ այդ հանրակրվեն, որ տեղի է հանրակրվե, այդ ստորագրահավաքը, այո, որ տեղի է ունենում, որովհետև ինչ դիտանկյունից, այն դիտանկյունից, անկախ նրանից, որ իշխանությունները, ներկայ իշխանությունը ինչպես կվերաբերվի այդ ստորագրահավաքի արդյունքին, ինչպես հարմարավետ կնկատի, որ վերաբերվի, բայց քանի որ երրորդ կողմը խոսում են հայ ժողովրդի անունով, որ հայ ժողովուրդը այսպես է նայում, Հայաստանի իշխանությունը այնպես է նայում, լավ է, որ դրոշմեն, որ կարծանագրվի, թե ինչ կարծանագրվի, որ Հայաստանի ժողովրդի հակումը ինչ է, դա պետության ի նպաստ քայլ է, սա է դարումով։ Պաստորեն, այս գործընթացներին էլ եք հետևում, պարոն Հովանիսյան, ու բարձր եք գնահատում այն ստորագրահավաքը, որ նախաձեռնել են քաղաքական ուժերն ու քաղաքացիությունը։ Շնորհակալ եմ պարոն Հովանիսյան զրույցի համար, հիշեցնեմ, առաջինի տաղավարում զրուցում էի Հունաստանի Հայաստան հասարակական մշակութային կենտրոնի համահիմնադիր Մինա Ստեր Հովանիսյանի հետ, կվերադառնանք կարճատև դադարից հետո։